Հանրապետության տարածքում հուլիսի 7-ը կանցնի տեղումնաբեր ցիկլոնի ազդեցության գոտում։ Շոկով պայմանավորված չեն բացառվում նաև հրդեհներ։ Մարզերի զգալի մասում կանխատեսվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան է, ամպրոպի ժամանակ կարող է լինել ուժգնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կմնա անփոփոխ։ Ծանոթանանք հուլիսի 7-ին սպասվող ջերմաստիճանին և այսպես շիրակում գիշերային ժամերին կգրանցվի 10-ից 15, ցերեկը սպասվում է 24-ից 29 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 10-ից 15, ցերեկը 24-ից 29։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 17-ից 19, ցերեկը 31-ից 33 աստիճան։ Գեղարքունիքում գիշերային ժամերին կգրանցվի 10-ից 15, ցերեկը սպասվում է 24-ից 29 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը 11-ից 16, ցերեկը 23-ից 27 աստիճան։ Տավուշում գիշերը կգրանցվի 15-ից 20, ցերեկային ժամերին 27-ից 32 աստիճան։ Արագածոտնի լեռներում գիշերը 10-ից 15, ցերեկը սպասվում է 24-ից 29 աստիճան։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 18-ից 20, ցերեկային ժամերին 34-ից 36 աստիճան։ Արարատում գիշերը կգրանցվի 18-ից 23, ցերեկը 35-ից 37 աստիճան։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է 18-ից 23 աստիճան, ցերեկային ժամերին 35-ից 37։ Վայոց ձորի լեռներում գիշերը 10-ից 15, ցերեկը 24-ից 29։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը 18-ից 23, ցերեկային ժամերին 35-ից 37 աստիճան։ Սյունիքի հովիտներում գիշերը կգրանցվի 19-ից 24, ցերեկը 32-ից 36 աստիճան։ Սյունիքի նախալեռներում գիշերը 12-ից 16, ցերեկը 25-ից 28 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում են տեղումներ։ Գիշերը կգրանցվի 18-ից 22 աստիճան, ցերեկային ժամերին սպասվում է 30-ից 35 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում հուլիսի 7-ին կդիտվի 5:31, մարիամուտը 20:24 րոպեին, ցերեկվա տևողությունը 14:53 րոպե։ Մայրաքաղաքում երեկոյան ժամերին սպասվում է քամու ուժգնացում և կարճատև անձրև։ Գիշերը կգրանցվի 19-ից 21, ցերեկը 34-ից 36 աստիճան։ Արևածագը Երևանում հուլիսի 7-ին կդիտվի 5:39, մարիամուտը 20:34 րոպեին, ցերեկվա տևողությունը 14:55 րոպե։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, մաղթում եմ խաղաղ և անամպ երկինք։